Oggi iniziamo così. Կաթոլիկ աշխարհի ամենառեյտինգային ու բազմահազարանոց լսարան ունեցող հեռուստաեթերում Իտալիայում Հայաստանի դեսպանը պատմում է քրիստոնյա Արցախի մասին, որի անվտանգությունը կարևոր է համայն մարդկության համար։ Արցախը քրիստոնեության օրանն է, քրիստոնյա Եվրոպայի առաջապահ գիծը։ Այս տարածաշրջանում հայերը դիտխոսակիր ազգ են հնագույն ժամանակներից։ Սարգիս Ղազարյանն անդրադարձել է արցախյան հակամարտության պատմությանը, սկսելով 1923-ից, երբ Ստալինը վերաձևեց անդրկովկասի քարտեզը, ինչու հիմա թեժացավ կրակը շփման գծում, դեսպան Ղազարյանը նշում է, Ադրբեջանի իշխանությունը սեփական ժողովրդին մոլորեցնելու քաղաքականություն է որդեգրել, ու երբ Բաքվում ավարտվել են դիվանագիտական փամփուշտները, արմենոֆոբիայի խաղաքարտը Ալիևը փորձել է գործի դնել ռազմիդաշտում։ Բոլոր նախանշանները կային, որ Բաքուն պատրաստվում է ագրեսիայի, ռազմական ծախսերի տարեստարի ավելացումը, բարձր մակարդակով ռազմական հռետորաբանությունը, հայատյացության քարոզները եւ հրադադարի ինտենսիվացող խախտումները։ Ագրեսիան իրականացնում է մի երկիր, որտեղ բացակայում են խոսքի ազատությունը եւ մարդու իրավունքները, որտեղ այլախոհների հասցեները բանտերն են եւ որի բռնապետ ղեկավարի ընտանիքի անունը տեղը գտել օֆշորային սկանդալում, պանամական փաստաթղթերում։ Մեկնաբանը նկատում է Իսլամական պետության կազմում կռվող ադրբեջանցիների արցախյան ռազմաճակատ վերադառնալու մասին տեղեկությունները։ Ադրբեջանն իր գործողություններով անցել է կարմիր գիծը, նշում է իտալացի փորձագետը։ Միջազգային հանրության համար սա ազդակ է համախմբվելու, սա կրիտիկական իրավիճակ է ոչ միայն հայության համար։ Հակամարտության սրացումը սպառնում է ապակայունացնել ամբողջ Եվրոպան ու աշխարհը։ Քառորիա պատերազմում Ադրբեջանի իրականացրած ռազմական հանցագործությունները քրեորեն պատժելի են միջազգային մակարդակով և Հայաստանն ամեն ինչ անելու է դրան հասնելու համար։ Դեսպանն ընդգծել է, որ կոնֆլիկտի էսկալացիան պահանջում է բանակցություններում ներգրավել նաև Լեռնային Ղարաբաղը, իսկ ինքնորոշման իրավունքը դարձնել գերակա։ Անի Հակոբյան, ժամը լրատվական։